Այդուհանդերձ չհստակեցրեցիք ինչ ֆորմատով եք մասնակցելու, գործընկերուհուս հարցինի պատասխան։ Դուք եք գլխավորելու ցուցակը, թե ձեր որդին, ձեր խոսքից հասկացվեց, որ ամենաբարձր ռեյտինգը դուք ունեք, եւ չեք կարծում, որ ճիշտ է, որ ընդդիմությունը գոնե կրկնի Մոլդովայի օրինակը, նկատի ունեմ համախմբում, եթե ոչ այդպես ամբողջական բլոկով, ապա գոնե մի քանի բլոկով եւ ձեր առանցքի շուրջ որ ուժերի համախմբում եք դիտարկում, ու դուք պատրաստ եք այս առումով գնալ որոշակի զիջումների, ասենք անձնական, չգիտեմ, մոտեցումներ, ամբիցիաներ, նախկինում ունեցած տարաձայնություններ, եւ նաեւ մի հստակեցում, ձեր խոսքում անդադ ասացիք միջանցք, բայց նաեւ ձեր տեսակետը ներկայացրեցիք, որ դուք առաջարկում եք, որ այդ 42 կիլոմետրը մի քանի անգամ բազմապատկվի, երկարվի։ Ճիշտ ենք հասկանում, որ դուք օքեյ եք, այսպես հաշտ եք միջանցքի գաղափարի հետ, պարզապես խնդիրը այդ երկարության մեջ է։ Դուք վերադարձրեցիք ինձ, լավ, սկսեմ այդ դեպքում վերջից, երևի ուշադիր չեք լսել կամ ինչ-որ բան վրիպել է ձեր ուշադրությունից։ Ես ասել եմ հետևյալը, Հայաստանի շահերը այդ գործարքից գոնե տեսանելի կլներ այս ֆորմատի մեջ, եթե այդ ճանապարհը երկար է։ Միացյալ Նահանգները եւս կտեսնեն իրենց շահերը այստեղ։ Իրանը եւս կտեսնի իրենց շահը, եթե ճանապարհը բացվի։ Ըստ էության շահերի տեսանկյունից ներգրավվածությունը կլինի լրիվ ուրիշ։ Բայց ես նաև համոզված եմ, որ Ալիևը դրան չի գնա։ Եվ տվյալ դեպքում, այսպես ասենք, Միացյալ Նահանգների մերժողը ոչ թե Հայաստանն էր լինելու, այլ Ալիևն էր լինելու։ Եվ առաջարկեցի նաև ուրիշ տարբերակ այդ դեպքում, որ մենք ենք այդ ամենը անում, կոնտրոլը պահելով մեր ձեռքում։ Ավելի իրատեսականը սա է, բայց սրա ճանապարհը նրա միջոցով է։ Իսկ եթե նրան նույնիսկ համաձայնվի, ապա ինքը գործող տարբերակ է դառնալու։ Սա էր իմ միտքը, ես հիմա կրկնեցի։ Հիմա նայեք, ֆորմատի առումով մենք հիմա այդ որոշումը չունենք։ Իսկապես չենք քննարկել։ Եվ ֆորմատի վերաբերյալ որոշումները կլինեն հունվար-փետրվար ամիս։ Մոտարապես իմ սենց պատկերացումների մեջ ավելի շուտ չարժի քննարկել։ Ես չեմ ուզում մենք մտնենք նախընտրական այդ տրամադրությունների մեջ հիմա։ Կարծում եմ, որ ավելի ճիշտ է հունվար-փետրվար ամիսներին հստակեցնել այդ հարցերը։ Եվ կրկնեմ, ով է գլխավորելու ցուցակը, կախված է հետևյալից, ով կունենա առավելագույն շանսեր սոցիոլոգիայի համաձայն։ Սա է լինել։ Ես չեմ կասկածում, որ 3 միավորով այո կարելի է։ Հա, հիմա այդ խոշոր միավորը արհեստական չի կարող լինել։ Կամ ես գիտեմ, որ հիմա քաղաքական դաշտում տարբեր կուսակցություններ իրար հետ բանակցում են, միայն ողջունում եմ դա։ Այս խնդիր կա ձայներ նաև փոշիացնելու։ Ես ենթադրում եմ, որ մարդիկ նաև այդ պատասխանատվությունը զգում են եւ փորձում են գնում են խոշորացման։ Այո կա, բայց իմ տպավորությամբ 3 աշխատող միավորը կարող են բավական sense համոզիչ միասին հաղթանակ կրել այս ընտրությունների ժամանակ։ Ես դա տեսնում էի տեսականորեն մի 6 ամիս առաջ։ Տեսնում էի տեսականորեն, նույնիսկ տեսնում էի, թե ինչ դիրքավորմամբ էր դա կարող լինել։ Հիմա մեկը բնական ձևով եղավ։ Ես կարծում եմ, իմ տպավորությամբ լինելու են եւս մի քանի միավորումներ, միանալու են, փորձելու են ավելի միավորված մասնակցել ընտրություններին, որից մեկը, այսպես ասենք, առավելություն է ստանալու մյուսների հանդեպ։ Ես չգիտեմ, ով է լինելու։ Այո, Սամվել Կարապետյան։ Այդ ուղղակի եղավ բնական ձևով։ Ես նույնիսկ չգիտեմ, եթե Սամվել Կարապետյանին չկալանավորեին, ինչ շարունակություն սա կունենար։ Բայց սա ստացվեց այսպես
բնական եւ ոչ բնական ձևով, որովհետեւ կալանավորելը հեչ բնական բան չէ, էլի անհասկանալի երևույթ է։ Հիմա ընդհանուր պատկերը սա է։ Ձեր հարցերի բյուրեղացումը լինելու է ավելի ուշ։ Հիմա ոչ մեկը այդ հարցի պատասխանը չի կարողանալ տա, որովհետև այդ հարցի պատասխանը ոչ մեկը չունի։ Բայց իհարկե պետք է պատասխանատվությամբ այդ հարցին մենք բոլորս մոտենանք։ Պատասխանեցի թե ոչ։ Խնդրում եմ, ձեր գոլեգաները սպասում են։ Ինքը նագրուսկայի տեսանկյունից է, ոչ թե բան չէ։ Հաճելի մարդկանց հետ շփվելը միշտ էլ հաճելի է, բայց այդ տեմպի մեջ մտնել եւ հիմա երկար է լինելու, եթե լինեն հերթական։ Այդ տեմպի մեջ մտնել, եթե այդ հնարավորությունը կա մեկ ուրիշը, ասենց այդ բեռը քաշի, ինչու՞ չէ։ Ծանր է, ես 3 քարոզարշավի մասնակցել եմ որպես քարոզարշավը հիմնական քաշող դեմք։ Ասեմ ծանր է։ Օրվա վերջում ուղղակի քամված ալնում մարդ։ Այդ տեսանկյունից ես այդ բառը կիրառեցի, երևի սխալ բառ օգտագործեցի, պիտի ծանր բառը ասեի։ Խնդրեմ աչատված առաջ 24 minut։